Lure, Artsakhi mayrakhaghakhe. Stepanakert-ը 1 ռոպե լրությամբ հարգում է 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակը. Մեծ թե փոքր, դպրոցում թե աշխատավայրում. 1 ռոպե դաթարում է անցուդարձը, երթևեկությունը. Մեր հոգու ճիճն ենք ուզում հասցնել ամբողջ աշխարհին, որ այսօր մենք կանք, Արցախի հայությունը չի լռում, մեր տղաների հիշատակը միշտ վառ է մնալու. Հետո Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու կոչնակների ձայնն է լսվում. Խաչերթի են կանչում արցախցիներին, իսկ խաչերթը սկսվում է միասնական անաղոթքով. Ես ինքս Հայաստանից եմ Պանձապ եկել, որպեսզի մասնակցեմ այս քայլարշավին։ Մենք ամեն ինչով պարտական ենք իրենց, եւ պետք է իրենց հիշատակը հավերժ պահենք։ Ստեփանակերտի հուշահամալիր են շարժվում արցախցիները Արցախի 3-րդ ու 2-րդ նախագահների հոգևորականների առաջնորդությամբ։ Ինչպես ասում են, սուքը հավերժ է, երբ պայքար չկա։ Եկեք պայքարենք, ինքնակազմակերպենք, միաբանվենք մեկ միասնական գաղափարի շուրջ, ազգովի մարտնչենք, մեր հերոսների կիսատ գործը շարունակենք պատվով։ Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիրում արդեն նաև լուսո խորան կա։ Օրնվում է 44-օրյա պատերազմին նվիրված այս հուշակոթողը։ Մի կողմ թողնելով կենցաղ, կյանք, սեր, ընտանիք, իզեն են ելել ի պաշտպանություն հող հայրենիի։ Զինվորական պանթեոնում ծաղիկներ են խոնարում նահատակված հերոսների շիրիմներին, աղոթք է հնչում նրանց հոգիների հանգստության համար։ Այստեղ ապրելով է, որ պիտի ապրեցնենք հիշատակը մեր սուրբ նախնիած, եւ վառ պիտի դրանով կպայենք հիշատակը մեր այս տղաների, ովքեր որ իրենց կյանքն են տվել հայոց աշխարհի խաղաղության համար։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի փոխառաջնորդ Տեր Սահակ Վարդապետ Չաքարյանն ուզում է, որ այսօրը ուխտի եւ ուխտի նորոգման օր դառնա։ Համոզված է, վերածնունդ ունենալու համար չպետք է շտապենք մեր քայլերի մեջ, լինենք հավասարակշռված, միասնական։ Մեր գաղափարները համամարտկային են եւ ոչ մեկին էլ խորտ չեն։ Մենք ազատ ապրելու, մենք մեր երկրում, մեր հողում ու մեր հայրենիքում ինքնորոշվելու իրավունք եւ պարտավորությունն ենք։ Ալփիս Քեսյան, Անի Խանդիլյան, Հայլուր։